Նիկոլ Փաշինյանի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը փոխարինվեց Լիլիթ Մակունցով։ Այդ գորշ կարդինալ, այսպես ասած, Արայիկ Հարությունյանը, որը շատ ամուր էր նստած իր աթոռին, ինքնավստահ։ Ես իմ կարծիքն եմ հայտնում, Լիլիթ Մակունցը տևական ժամանակ Միացյալ Նահանգներում Հայաստանի դեսպանն էր։ Եվ Նիկոլ Փաշինյանը, կարծում եմ, փորձելու է օգտագործել հայկական սփյուռքի ներուժը, Միացյալ Նահանգներում գտնվող մեր հայրենակիցների ներուժը։ Իհարկե, Ռուսաստանում հայերը ավելի շատ են, քան Միացյալ Նահանգներում, բայց Միացյալ Նահանգների մեր հայրենակիցները ավելի հարուստ եւ ավելի ազդեցիկ են։ Կարծում եմ, Նիկոլ Փաշինյանը։